Դպրոցի հասկությունը գաղված չէ աշակերտների եւ վարժաբետների լոկ հայությունից։ Լեզուն է, որ միայն կարող է այդ վերնակիրը տնել դպրոցի ճակատին։ Թող ուրեմն հայ մանուկը նախ եւ առաջ որբեսի հայի զավակ ուսանի հյուրսեբական լեզուն եւ ապահուդարինը։ Ասկի հոգին եւ ասկի սիրտը կարող են հյուրանց հատկությունը եւ որակությունը մաքուր բահել միայն գերբարանակորձվելով ասկային լեզվի ասեցության տակ։ Այս ճշմարտությունը ուրացող է ասկության։ Հայոց լեզու դու մեր անգողոբդելու կանցը եղար, մեր անընկճելի հայրենիքը, մեր ժողովուրդը գործրեց քահ եւ տակ, զորք եւ իշխանություն, ավեր եղան եւ ավար մեր պերտերն ու քաղաքները, ավար եղան մեր ինքն ու քույկը, բայց դու մնացիր միայն գանկուն, մնացիր հաղթական։ Ցնցոդի հակով մեր ժողովուրդը, բայց դու ձիրանով ծածկեցիր նրա հոգին, թշնամին չախճախեց նրա սրունքը, դու թևեր դվիր նրան ժողովուրդին։ Միքայել Նալբանդյանի այս խոսքերով այսօր Վալանսի հայկական ցայնասպյուրեն գտնունինք Վալանսի ամենօրյա հայկական դպրոցի մագարարար Մարմինեն Շարիկ Հովսեփյանը ներկայացնելու հայկական միօրյա դպրոցի բոլոր մանրամասնությունները։ Բարև Շարիկ։ Բարև Սիմոն։ Վերիշենք միասին ամենօրյա դպրոցի ծրագրին առաջին քայլերը։ Ով էին այն անձերը, որոնք հավատացին այս գաղափարին եւ ապա այսօր գիրականացնեն հազարավոր վալանսահայության երազները։ Ուրեմն այս ծրագիրը նոր չի։ Արդեն 30 տարի է, որ ասենք քաղաքին մեջ կխոսվի եւ ասք միտքը գա հայկական դպրոց ունենալու Վալանսի մեջ, որովհետեւ մենք այսօր ամեն ասենք միությունները, գազམ་ագերբությունները ունենք Վալանսի մեջ։ Լա երկու միօրյա դպրոցներ, լա մշակութային դուն, լա ռադիոգայան, լա բարախումբ, բարեգործականը որ ունի, եւ այլն ֆուտբոլի խումբ, սկաուտություն, ինչ պակասեր այսօր ամենօրյա հայկական վարժարան։ Ուրեմն այդ միտքը գար, բայց քանի անգամ փորձեր են եւ սախողած էին։ Ուրեմն մենք մեկ խոսքով որոշեցինք մենք նետվիլ այս ծրագիրի մեջ, որ շատ հսկայական ծրագիր է եւ առաջին քայլին մոտեցանք դերանտրանի կանա Մարջանին, որ մեզի շատ լավ ցևով ընդունեց եւ այսօր իրեն մենք ուզենք շնորհակալություն հայտնել, որովհետեւ իր եթե ասիր աճակցությունը չլար եւ իր ընդունելությունը մենք այսօր պիտի չի կարենայինք այս ծրագիրը ասենք այսքան առաջ տանել։ Ատկեվերջ դերանտրանի կանա Մարջանը իրականության մեջ ասավ ես այսօր մեջ փորձառություն չունիմ, բայց մեկ անց մգա որ արդեն երկու դպրոց հիմնած է եւ այդ փորձառությունը ունի, իրեն պետք է մոդենանք, որ adanցն է Նորվան arczepiskopos Սակարյանը, որ Ֆրանսայի առաջնորդն էր։ Ուրեմն մոդեցանք եւ հանդիպեցանք Նորվան Սրբազանին եւ գսեմ հանդիպեցանք, այսինքն դերանտրանի համպիգը, որ այս ծրագիրին մեջն է Թամարը, Մարիանժը եւ Ստեփանը եւ անշուշտ ես, այսինքն 5 հոգի առավել դերանտրանի կանամալջանը հանդիպեցանք Փարիզի մեջ եւ ինքը միան ադիգը սպասեր, որովհետեւ ինքը քանի մդարի է գմղեր, որ Վալանսի մեջ դպրոց բացեք, շենքը քրեթե բادرաստ է, ունի հողը նետվեցեք եւ անշուշտ, այսինքն առաջին վարիանեն այո էր պատասխանը, որ այո, ցեզի գոկնեմ եւ բիզենենք այս ծրագիրը մեջտեղ բիսպերենք եւ իսկական մարդահրավեր էր։ Անշուշտ, որովհետև 5 տարի առաջ, մոտավորապես 4 տարի առաջ սկսանք եւ հսկայական կորձ է, այսինքն այսօր բարձ գետրոն մը չէ, այսօր դպրոց շիներ մեծ հսկայական ծրագին, մեծ գումարներ, բայց Սրբազանը մեզի շատ լավ մեզի կաչալերեց եւ մեզի ջամփան բացավ։ Բայց սավ դերվու վրա անցիմը պետք ունենք, որովհետև դուք հոս չեք, դուք Փարիզ եք, եւ մենք քրեթե Փարիզ ենք եւ Փարիզ գաբրինք աշխատենք, բայց միշվարանս կվերադառնանք, դերվու վրա անցիմը պետքություն ունենք, որովհետև եթե շինարարություն բիդլա, մեկը պետք է որ հոգա։ Սա մեկ անցումը կա, որ շատ մեծ վստահություն ունենք եւ բադավանդ գիտենք, որ ասկորդին մեջ են գրնա ելել Անդրեաս Բանյանն էր, որուն մոդեցանք եւ ինքնարա, այսինքն սա շատ լավ սկսենք կորձի։ Հաջորդ հարցում պիտի ելլա հարցումը, որ գեդակրկրեմ էր բոլորս, ունենալու համար Աբակայի դիբար հայ աշակերտներ, ինչպես պիտի ըլլա ծեր դպրոցի գրտական ծրագիրը։
Ուրեմն այս պատասխանին ֆրանսերենով պատասխանեմ, որովհետև քիչ տեխնիկական բառեր կան. Concernant le projet pédagogique, ce qui est très très important pour nous, c'est de pouvoir transmettre à l'enfant le sentiment d'appartenance. Comme on dit en arménien, askain batkanaliutun, askain voki. C'est très très important, plus que la langue. Parce que si vous voulez, la langue, beaucoup parlent arménien, mais aujourd'hui n'ont pas ce sentiment d'appartenance. Et en transmettant le sentiment d'appartenance à l'enfant, il va vouloir de lui-même apprendre l'histoire, apprendre la langue, vouloir s'informer au niveau culturel, la danse, vouloir intégrer par la suite les diverses associations qu'il puisse y avoir, et puis au cours de sa vie, il va le garder. Donc ça, pour nous, c'est très très important. Donc, ce qu'on a décidé, c'est que ce qu'on souhaite, c'est que les 2 premières années soient une immersion totale en arménien, c'est-à-dire seulement de l'arménien sera enseigné aux enfants. En maternelle, première petite section et moyenne section. Aujourd'hui, c'est ce qui se passe à l'école de Tarkmanchatz Hamaskaïn d'ici les Moulineaux. Les 2 premières années sont totalement en arménien. Il y a beaucoup d'enfants qui viennent de familles où ils ne parlent pas arménien à la maison, mais grâce à cette immersion totale en arménien, en fait, ils se sont rendus compte que l'enfant apprend l'arménien. Parce que avant, si vous voulez, avant l'âge de 7 ans, le cerveau de l'enfant peut accumuler plusieurs langues. Et donc, c'est vraiment, aujourd'hui, c'est une école qui réussit très bien. On a vu que cette expérience fonctionne très bien et nous souhaitons réaliser la même chose pour l'école que nous sommes en train de construire, donc l'école de Valence. Concernant l'enseignement, on va aussi s'efforcer pour que tous nos enseignants aient un diplôme français, notamment les enseignants d'arménien. C'est très très important. Ce qu'on veut dire par là, c'est qu'aujourd'hui, les profs du Moyen-Orient qui viennent sont très très bien. Mais aujourd'hui, il y a une réalité française, une réalité de l'éducation et de la pédagogie française qui est enseignée que si aujourd'hui on a un diplôme pédagogique reçu en France. Donc nous, on va s'efforcer d'avoir des professeurs d'arménien qui a un diplôme français. Այսինքն, եթե հայերենով գրտնեմ, որ բոլորը լավ հասկանան, բիճանանք, որ մեր բոլոր ուսուցիչները ֆրանսական վկայական ունենան, մանավանդ հայերենի ուսուցիչները, որովհետև գապ մգա հայերենի ուսուցիչի եւ ֆրանսահայ երեխանի հետ, որ հոս ձներ մեծերը աշակերտի հետ, որ այսինքն որ ֆրանսական իրականություն մգա, որ այսօր գարկմը դպրոցներում մեջ ֆրանսայի, որովհետև մենք մագարարար մարմիններու ադենաբետներուն հանդիպեցանք մի քանի անգամ, միջին արևելքի այդ ուսուցիչները շատ լավ են, հայերենի մագարտակը բամ չունին գսելու ադուր, բայց գրթական մասին ֆրանսական բզիգին հետ միշտ դարբերություն մգա եւ ադոր համար մենք կուզենք որ ֆրանսական վկայական ունենան բիտ փորձենք բիտ չանանք որ մեր ուսուցիչները մանավանդ հայերենի ֆրանսական վկայական ունենան. De plus, nous avons rejoint, on va dire, le groupe de travail, on va dire la commission qui a été créée par le CCAF France des écoles arméniennes. Nous travaillons avec eux, donc avec diverses écoles arméniennes, parce qu'aujourd'hui, nous souhaitons, cette commission souhaite en fait regrouper les expériences que chaque école a et qui travaillent indépendamment, parce qu'aujourd'hui, elles ont des difficultés. Notamment peut-être pédagogiques, mais pas que, et financières aussi. Et puis, donc, en regroupant chacun leurs idées, arriver à un travail commun. Et aujourd'hui, donc, nous sommes dans cette commission, nous travaillons avec diverses écoles arméniennes de France, nous participons aux réunions qui ont lieu à Paris sous l'égide du CCAF. Վարանսի և Ֆրանսայի հայերը ուշի ուշով գեհդևին դպրոցի սոցիալական էջերու միջոցով շինարարության աշխատանքներուն հարստիմությունը. Արդյոք քանի մասը կպարգանա այս աշխատանքները եւ այսօր որ մասը հասած է? Նույնպես Սիմոնոս ֆրանսերենով բիտ խոսիմ, որովհետեւ տեխնիկական բառեր կան, որ բոլորը հայերենով քիչ բարդ են, ադանք կրնան գսել. Au niveau des travaux, donc nous avons commencé donc par la destruction, par la démolition, on va dire, d'une partie, pour avoir, on va dire, des classes aux normes avec la surface nécessaire pour une classe selon les normes de l'éducation nationale française. Donc nous avons commencé en janvier donc à démolir une partie. Nous avons en même temps
démoli sur l'extérieur parce que il y avait un certain besoin. Nous avons séparé la partie cultuelle donc de l'église qui sera séparée de l'école. C'est très important. Donc ce sera complètement séparé, que ce soit pour la sécurité des enfants ou quoi que ce soit. Par la suite, nous avons donc commencé le coulage, à couler le béton sur l'extérieur pour l'agrandissement, parce qu'il y a certaines classes. Donc, si vous êtes passé aujourd'hui sur les lieux, vous allez voir que il y a environ 4 grands blocs qui sont sortis de terre à l'extérieur. Donc là, ça va être environ 3-4 classes, ou 3 classes et la bibliothèque, il me semble. 2 classes et la bibliothèque, exactement. Donc là, c'est très important. Par la suite, nous avons commencé aussi donc avec la démolition d'une partie de la salle polyvalente qui va servir aussi de cantine. Voilà où nous en sommes actuellement. Donc ces travaux vont continuer. Nous allons donc continuer au niveau extérieur, on va dire la structure, la finir, et puis ensuite commencer le travail à l'intérieur. Aujourd'hui, nous sommes dans les temps. Nous sommes dans les temps pour ouvrir donc dans 1 an et demi environ, puisqu'après on va enclencher, on va dire, tout le travail interne et interne au bâtiment, c'est-à-dire donc le placo, les peintures, ce qui doit être au sol, l'électricité, tout ce qui est l'eau, la plomberie, les sanitaires très importants, l'ascenseur, parce qu'on a un ascenseur obligatoire qu'il va y avoir, parce que l'école sera à étage. Voilà, les travaux avancent bien, nous sommes dans les temps, et grâce à Monsieur Asbanian qui gère les travaux tel un vrai chef d'orchestre. Գարցևով բացադրեմ հայերենով Հունվար 2019-ին դպրոցի հին շենքեն մի քանի մասեր պլացեք, գարգին կառուցելու, նոր տասարաններ, նոր ջարդարապետական ապահովական կանոններով, երկրորդ մասը բաժնելն էր եկեղեցին դպրոցեն, եւ ապա այժմ այսօր կտեսնենք դպրոցի կետնին վրա 4 հսկայական հիմքեր, որոնք կգազմեն 2 տասարաններ եւ հիմնական քրատարանը, Հին սրահը, որ բոլորին ծանոթ է գվերածվի դպրոցի ջաշասենյակը, եւ ապա անշուշտ այս տարի աշխատանքները գլան դպրոցի թուրսի հիմքին մասերը դպրոցի բادرը կառուցել եւ ապա ներքին ցեղավորման աշխատանքները այժմ լսենք Նորվան arczepiskopos Զաքարյանի խոսքը եւ գվերատարնանք շարունակելու մեր հարցազրույցը Այս վարժարանի հաջողության համար մենք պետք ունենք բոլոր ժողովրդին աջակցության։ Առանց ժողովրդին կարելի չէ նման ծրագիրը իրագործել։ Որոշ չափով մեծածախս ծրագիր մնա այս ծրագիրը, բարեբախտաբար Լիբանանեն ունենք գլխավոր բարերարմը, Տվրոցաշեն բարերարմը Հանցինս բարոն Քևորգ Արաբյանին, որ դրամատիր է իշխանական նվիրատվություն մկատարելու, որպեսզի այս գործին նախաձեռնվի, բայց եւ այնպես այնքան որքան որ մենք պիտի ունենանք բարերարեն, նույնքան պետք ունենք, նույնքան գումարի պետք ունենք, մոտավորապես 600,000-700,000, որ ժողովրդին մասնակցությամբ պետք է իրագործվի։ Արդարև իմ պապակս է որ Ֆրանսիայի մեր քաղաքին մյուս քաղաքներու բնակչությունները Թող չսեն ասիգա մինակ բալանսի հայության կորզն է, թողոսեն յուրաքանչյուր հայու բարդականությունն է, յուրաքանչյուր հայու խնդիրն է հայոց լեզվի վերակենդանացման հարցը, մեր ժողովուրդը եթե հետաքրքրված է եւ հավատարիմ է իր 1.5 միլիոն նահատակներուն հիշադակին արչեւ, չի գնար անդարբեր մնալ այս երևույթին արչեւ, որովհետեւ չմոռնանք, որ 1.5 միլիոնի ոչնչացումին յետև գարձրակիր ամբողջ հայությունը ոչնչացնելու, ամբողջ հայությունը ոչնչացնել կնշանակե ամբողջ հազարամյա քաղաքակրթությունը ոչնչացնել եւ հազարամյա ամբողջ քաղաքակրթությունը ոչնչացնելու ծրագրի մեջ առաջին հերթին գա հավատքը եւ լեզուն։ Հետեւաբար մենք չենք կրնար Թահիջիմ այս որոշումը ամմարտկային, ջիվաղային այս որոշումը որտեգրել, այլ գարժե մարդկայինորեն բայկարիլ այսպիսի անմարտկային որոշումներ ուտեմ,
սորվեցնելու համար մարդկայնություն, նաև բարոյական արժեքներ վերհանելու համար։ Եթե բալանսեն գրնա այդ լեզուն վերագենտանանալ, բոլորս կաչակցինք, որբեսի բալանսի մեջ իրագործվի այս ծրագիրը։ Վերադառնալով այսօրվա մեր ադուկ հարցազրույցին, Վալենսի ամենօրյա հայկականը դպրոցի նվիրված այս հսկայական ծրագիրը ավարտելու համար արդյոք նյութական դժվարություններ ունիք։ Անշուշտ ամենամեծ դժվարություններն մեկը այդ գումարը հանկանագել է։ Այսօր գումարը ընդհանուր ծրագիրին 1.900.000 եվրո է, մոտավորապես։ Անշուշտ մեծ բարերար ունին Քևոր Կարաբյան, որ մեզի նվիրեց 700.000 եվրո։ Մենք մինչև այսօր հանկանագեցինք 450.000 եվրո, եթե ավելցնենք Քևոր Կարաբյանին գումարին, այսինքն մոտավորապես գբաքսի 750.000 եվրո։ Այսօր մեր բարերարները այո Վալենսեն են, կողքի քաղաքներ են, Լիոն են եւ այլն, բայց ոչ միայն Փարիզեն, բավական եւ օդար երկիրներ են, լա Ամերիկայեն, լա Անգլիայեն, լա Լիբանանեն անշուշտ եւ ոչ միայն Մոնակոեն ունինք մեր բարերարները դարբեր երկիրները մեզի գոքնեն, որովհետեւ այսօր Ֆրանսիայի մեջ 8-րդ վարժարանը կբացվի։ Այսօր շատ մը երկիրներում մեջ հայկական վարժարանները կգոթվին, բայց ոչ Ֆրանսիայի մեջ։ Այսօր Ֆրանսիայի մեջ 8-րդ վարժարանն է եւ գիտենք, որ քաղաքներն կան, որ կուզեն կան նպատակ ունին ավելցնել, մանավանդ քոլեջով կամ լիսե, ինչպես կսենք։ Բայց Վալենսի համար շատ կարևոր էր այս դպրոցը ունենալ։ Donc aujourd'hui, la plus grosse difficulté qui a été, c'est une des grosses difficultés sur ce projet, a été d'établir donc le budget, de pouvoir le récolter en dons. Donc le budget total est de 1,9 million d'euros. Forcément, le budget a augmenté avec les diverses normes qu'on doit mettre en place. Donc nous sommes à un global de 1,9 million d'euros. Grâce aux dons de notre bienfaiteur Kevor Karabian de 700 000 euros, en plus, nous avons pu recevoir et récolter auprès de la communauté arménienne de France, mais pas que, de divers pays aussi, européens et aux États-Unis, 450 000 euros. Donc aujourd'hui, il nous reste 750 000 euros à trouver afin de finaliser la construction de l'école. Ուրեմն ինչպես որ լսեցի, այսօր գարիք ունիք 750.000 յուրոյի լրացնելու համար ծեր այս ծրագիրը եւ ընդունելու առաջին աշակերտները։ Արդյոք ինչ ծրագիր ունիք այս գումարը հավաքելու համար։ Ուրեմն այո 750.000 եվրո մոդադենեն ամեր առաջին ամենամոդիկ ծրագիրը մեր ջաշկերույթն է, որ ասենք մեծ գալա, որ գսենք ջաշկերույթը որ պիտի դերի պիտի ունենա Վալենս մայիս 18-ին եւ այս ջաշկերույթը գալան բարս ջաշկերույթ մը չէ, այսինքն նպատակը գուզենք բոլոր քաղուտը հավաքել այս ծրագիրին շուրջ եւ ադոն համար եւ նրա համար բոլոր քաղուտին կհրավիրենք ներգա գտնվելու մայիս 18-ին, որովհետեւ այսօր շատ կարևոր հանքրվան է, ամենամեծ ծրագիրն է, որ Վալենսի քաղուտը եւ Վալենս քաղաքը ունեցած է մինչ այսօր, մինչ որ մոտավորապես 100 տարի են, քիչ մ ավելի է, որ այսօր հայերը Վալենսի մեջ են, ադոն համար շատ կարևոր է, որ միանանք մեծ ծրագիրի շուրջ, որ այսօր հայկական դպրոցն է մեր քալիք սերունդներուն համար։ Եթե ֆրանսերենով ասեմ, այսօր c'est pas un gala habituel, c'est pas une soirée habituelle, c'est vraiment un gala de bienfaisance. On veut sensibiliser toute la communauté. Et on se doit d'être sensibilisé. Aujourd'hui, on ne peut rester indifférent devant un tel projet qui va en fait éduquer les prochaines générations. Nous, aujourd'hui, on est là, on est autour de ce projet, on monte ce projet, on travaille pour ce projet. Mais demain, on sera plus là et l'école vivra, l'école continuera de vivre. Et c'est ça pour nous le plus important. Donc, il reste 750 000 euros et on veut surtout voir le soutien moral et financier de toute la communauté. Aujourd'hui, cette soirée,
qui est d'ailleurs une soirée que nous avons prévue depuis plus d'un an. Le but, c'est vraiment que toutes les associations, toute la communauté, quelle qu'elle soit, et d'ailleurs, nous avons beaucoup de monde de l'extérieur aussi, de la ville de Lyon, nous allons avoir des Parisiens, parce qu'aujourd'hui, c'est pas qu'un projet communautaire valentinois, c'est un projet national. C'est la 8e école franco-arménienne de France qui est en train de s'ouvrir, et c'est très important d'avoir le soutien de toute la communauté. Il y a 2 jours, dans le Figaro, nous avons lu que le président turc Erdogan a prévu d'ouvrir des lycées turcs en France où ils vont enseigner le djihad. Aujourd'hui, nous, on a la possibilité d'ouvrir des écoles où on vise l'excellence. Donc, nous devons nous réunir pour travailler sur un projet commun qui est une école arménienne, une école qui respectera les valeurs de la République française, qui est très important. Aujourd'hui, se réunir pour ouvrir la 8e école de France et la 2e école arménienne quotidienne de la région Rhône-Alpes, c'est très important et on compte vraiment sur la communauté. Nous avons déjà quelques centaines de personnes qui ont fait leur réservation pour le gala. Je vous invite donc à appeler Nariné. Aujourd'hui, c'est elle qui centralise toutes les réservations. Au 06 69 91 91 33, vous retrouverez aussi le numéro sur toutes les affiches qui sont diffusées de partout sur les réseaux sociaux. Il y aura aussi la présence du célèbre acteur, qui est l'acteur de Maïrig, Jackie Nersissian, qui sera présent aussi. Nous aurons le grand violoniste Alexandre Chirignan, nous aurons Lévon Rosian de Marseille avec tout l'orchestre. En fait, ça va être vraiment un gala, une soirée vraiment très particulière, comme il y en a eu peu sur Valence, c'est-à-dire avec beaucoup de monde, beaucoup de personnalités, mais aussi toute la communauté réunie, et c'est ce qu'on veut voir, une réunion, une sensibilisation de la communauté arménienne de Valence autour de ce magnifique projet qui est un projet éducatif. Et puis nous allons avoir des beaux lots aussi, notamment nous avons une sculpture de tauros qui coûte aujourd'hui plusieurs milliers d'euros, qui sera mis en lot. Et puis donc nous remercions donc Tauros Rasclan, le sculpteur, et je tiens aussi à remercier la famille Bagdassarian, l'entreprise Saberatour, qui nous offre 2 billets Lyon-Yerevan, donc qui seront aussi à gagner lors de la tombola. Donc tous les éléments sont réunis pour que ça soit une très belle soirée festive autour d'un magnifique projet, parce qu'en fait on fête l'avenir, on fête les nouvelles générations et on fête surtout cette culture arménienne de France, cette double culture qu'on va transmettre en fait à ses enfants. Եվ անոնք, որոնք կպապակին հաջողցնել այս ծրագիրը, ինչպես կգնան նվիրատություն անել։ Անշուշտ, նվիրատություններուն համար գրնակ ծերը սենք նվիրատությունը կամ շեքը ղրգել 12 rue de la Cécile, Valence, ordre CCAV, école quotidienne. Donc, et puis, ce que je souhaite dire aussi, c'est que tous vos dons serviront à 100% à la réhabilitation et à l'extension des locaux. Un reçu CERFA vous donnant droit à une déduction fiscale de 66% vous sera envoyé. Et si vous payez l'IFI, qui est l'impôt sur la fortune immobilière, nous travaillons aujourd'hui avec la Fondation pour l'enseignement bilingue franco-arménien, et nous pouvons aussi faire une déduction d'impôt sur l'IFI. Donc on compte vraiment sur vous, on compte sur votre soutien financier, certes moral, mais aussi financier. Aujourd'hui, tout le monde peut apporter sa pierre à l'édifice. Monseigneur Nolvan Zakarian a une formule, et il dit: si 6000 personnes peuvent donner 100 €, on boucle le budget. Donc, si on se réunit tous ensemble, on peut y arriver. Et nous, c'est ce qu'on souhaite. On souhaite que toute la communauté se mobilise. Comme ça, nous entrerons tous ensemble dans l'histoire des fondateurs de l'école franco-arménienne de Valence. Et c'est grâce à vous tous que ce très beau projet verra le jour. Գուզեմ շնորհակալություն այտներ բոլոր ժողովրդին, որ արդեն մասնակցեցան եւ իրենց լուման, ասենք իրենց նվիրատությունը Ռինաս ծրագիրին եւ մասնակցությունը բերին, որ այսօր մենք սկսենք շինարարությունը։ Նույնպես շնորհակալություն գուզեմ հայտնել Նորվան Զաքարյանին Սրբազանին,
որ իր աճակցությունը գբերե եւ մեզի ամենը սենք խորհուրդները դված է եւ մեզի շատ կօգնած ծրագիրին մեջ եւ առանց իրեն շատ դժվարությամբ պիտի լար բարոն Հասպանյանին որ դերվուն վրա ամեն ինչ շատ լավ ցևով կգարավարե շնարարությունները եւ Դերանտրանի Քահանամալջանին որ այս շնարարության ադեն եւ նույնիսկ հիմա մինչեւ այսօր գիտեմ որ եւ իր ընտանիքին թեր դերվու վրա գամրի եւ գիտենք որ պայմանները դժվար են բայց միշտ գհիշե նպատակը դբրոցին եւ ադոր համար իրեն համար շնորհակալություն գուզենք հայտնել եւ նույնպես ռադիոային որ այսօր մեզի հրավիրեցիք եւ արձուտությունը դվիկ որ մենք ալ խոսենք մեր ծրագիրեն մասին որովհետեւ դուգար այսօր ասենք 35 տարի է վեր հայոց լեզուն բահելու վրա աշխատիկ այսինքն գսպրեք հայերեն լեզուն երաշտությունը. Donc effectivement, je souhaite vous remercier Radio pour nous avoir invités, pour qu'on puisse parler de ce projet, parce que vous aussi, vous avez apporté votre pierre à l'édifice pour la transmission de la langue arménienne depuis plus de 35 ans aujourd'hui sur la communauté, sur la ville de Valence, sur la commune de Valence, pardon, mais aussi une des premières en diaspora. Vous êtes une des premières radios arméniennes en diaspora. Donc moi, je vous félicite pour tout le travail que vous faites et je vous félicite pour votre soutien et pour votre invitation. Գպապակիմ բոլորեն որ ներգալակ այս ջաշկերույթին որտեղի պիտի ունենա մայիս 18-ին ժամը 8:30 սկսյալ որուն հասույթը պիտի լա Վալանսի ամենօրյա հայկական դպրոցին շինարարության աշխատանքներուն համար մեր հարցազրույցը արդեն գահասնի իր ավարտին հաջողություն գմախտենք ձեր ստանցնած այս հսկայական աշխատանքներուն ցտեսություն Vous êtes plus de 2000 à nous suivre sur Facebook. Merci beaucoup. Le projet avance. Grâce à vous, nos enfants vont vivre leur double culture franco-arménienne au quotidien. Construire une école, ça coûte cher. On a besoin de vous. Vous êtes plus de 2000. Si chacun d'entre vous fait un don de 300 €, le budget sera bouclé. Pour info, grâce à la déduction de 66%, un don de 300 € ne vous coûtera que 100 €. On compte sur vous.